Նոր շենի ակումբի շենքից մի քանի 100 մետր հեռավորության վրա է թշնամական հենակետը։ Արդեն 3 տարի է։ Նոր իրողություններին ոչ թե հարմարվելով, այլ դիմանալով շարունակում են ապրել արարելու տոներ նշել նոր շենցիները։ Հավաքվելու հերթական առիթը վերջին զանգի հանդիսավոր արարողությունն է։ Հյուրերի թվում նաև կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Նորայր Մկրտչյանն է։ Ընդգծում է, նոր շենում լինելն ու բնակիչների հետ շփվելն իր համար պատիվ է։ Նոր շենը հերոս մեր համայնքներից է, որը սկսած Արցախյան շարժման առաջին օրից մինչև օրս հպարտորեն, վեհորեն իր ուսերի վրա է կրում մեր ազգային ազատագրական պայքարի ողջ ծանրությունը։ Կրթության ոլորտի պատասխանատուն շնորհավորանքներ ու բարեմաղթանքներ ուղղել շրջանավարտներին։ Ասում է, անկախ ընտրած մասնագիտությունից կյանքում կարևորը լավ մարդ ու հայրենիքին պիտանի քաղաքացի լինելն է։ Լուսինեն, Մանեն և Իգորը այս տարի ընդամենը 3 շրջանավարտ ունի նոր շենի կրթօջախը, բայց վերջին զանգի արարողությունը տոնե գյուղի ողջ բնակչության համար։ Անցած տարի 7 շրջանավարտ է եղել, ժամանակ միջոցառումը արդեն այլ կարգի էր, ու 3 հոգով էլ չի, ուղղակի ամբողջ գյուղն է վերջին զանգի արարողությանը մասնակցում, իրենց ներկայությունն ապահովում։ Դպրոցի տնօրենը վստահեցնում է, նոր կյանք են ճանապարհում խելացի, հայրենասերու նպատակասլաց երիտասարդների, նաև ավելացնում է, կարոտելու են։ 5-րդ դասարանից ես եմ այս դասարանը վերցրել և դասվեկն եմ եղել, միջև 10-րդ դասարանը, բացի դրանից ինձ բախտավիճակվել, լավ դասարաններից մեկն է եղել, այստեղ դասավանդել եմ հայոց պատմություն, հայոց եկեղեցու պատմություն, համաշխարհային պատմություն, անգամ շախմատ տարրական դասարաններում, այլ կերպ ասած այս դասարանի հետ իմ կապը շատ ավելի ջերմ է եղել։ Շրջանավարտներից Իգորն արդեն որոշել է զինվորական է դառնալու, Լուսինեին հետաքրքրում է առողջապահության ոլորտը, Մանեին օտար լեզուները։ Բժշկության ոլորտում ամենասիրտ մասնագիտությունս է, մտածում եմ, որ դրանով շատ օգտակար կլինեմ Արցախին։ Ես ցանկանում եմ ուսումը շարունակել Արցախի պետական համալսարանում, անգլերեն, լեզու և գրականություն վար։ Նոր շենի 3 շրջանավարտները վստահեցնում են, լավ մասնագետներ են դառնալու և իրենց ներդրումն են ունենալու Արցախի զորացման գործում։ Գենադի Երեմյան, Դավիթ Հարությունյան, Օրլարատվական։